Տարիներ առաջ ծնվեցիր դու, ծնվեց մի շուն և մի կատու, բայց քեզանից ի տարբերություն։ Նրանք կապրեն նանկախ ազատ և կլինեն կյանքում անհատ, իսկ դու միայն հերթական զոհն ես միության։ Առայժմ փոքր ես և անխելք, չունես առայժմ ոչ մի մեղք, բայց կգործես կամքից անկախ մեղք էր կյանքում։ Երբ ուղակի երբ պարզապես քեզ ուղարկեն մանկապատես, երբ դու կանգնես բոլոր հետ միևնույն շարքում։ Կբացվեն դռները դպրոցի, կյանքիդ մի մասն այստեղ կանցնի, և կընթերցես այստեղ ցնփոր գրքեր։ Կգա տարիքդ իմ փոքրիկ, դու կդառնաս հոկտեմբերիկ, ևս մի քայլ և կլինես դու պիոներ։ Վզիտ փող կապ կրծքիդ նշան, և տարբերվում ես աննշան, ընկերներիցդ նույն կարմիր փող կապներով։ Եվ կհղկվես երկար օրեր, թե այցելես դու ճամբարներ, այնտեղ կապրես ռազմական խիստ ռեժիմով։ Արդեն անցավ կեսը կյանքիդ, երբ գցեցիր դու քարբախտիդ, արդեն դարձել ես կոմկուսի դու թեկնածու։ Կանգ առ մի պահ և մտածիր, ընկերներիդ խորթակցիր, արժի արդյոք լինել Կրեմլի կատարածում։